Գիտեք, որ նոր ավտոբուսներում օթորակիչներ կան, երբ դուք երթևեկում եք, դրանք միացված են լինում։ Երբեմն լինում են միացված, երբեմն ոչ։ Այս շոքերին բնականաբար հաճելի է, բայց որ միաժամանակ եւ պատուհաններն են բաց լինում եւ օթորակիչն է աշխատում, բազում հիվանդություններով մարդիկ կան, տարբեր խնդիրներով, միաժամանակ երկու երնեք միտեղ չի կարող լինել։ Ահա որ շոք է, հնարավոր չի դաժե դիմանալ։ Ավելի շատ միացված չեն եղել։ Եվ վարորդները դա պատճառաբանում են նրանով, որ քաղաքապետարանը իրենց այնքան վարելիք է տալիս, որ հերիքումը միայն քշելուն օթորակիչների համար վարելիք չի տրամադրում։ Կա եւ միշտ էլ միացրած է լինում։ Միշտ միացրած է։ Այո, այո։ Ես ինչքան երթևեկել ժամանակ տեսել եմ, որ միացրած է։ Ես դժգոհություն չհայտնեցի, որ բարձան է տոթ է։ Ահա տոթ է։ Դա իմ կողքն է, որտեղ առավոտյան է նույն համարով են։ Այդ մեկ եզակի դեռ չէ։ Դեռ չէ։ Իսկ ինչու օթորակիչները միացված չեն։ Որովհետև այդքան շոգ չէ։ Իսկ ընդհանուրապես միացնում են։ Հա, ես էլ ուջերի մեջ եմ աշխատում։ Շատ գիտակ եմ։ Այնա նոսամուտի կողքը նստած եմ ես։ Չեմ կարող սամուտ ստացել, որ ապա